102-րդ բազայի դուրս բերումը հրատապ է, այլապես վտանգված են Գյումրին և Մեծամորը, լրագիրկե ՏՄ-ը գրում է։ Հաստատվում են տեղեկություններ, որ Բաքվի վերջին օրերի հարձակումներին նախորդել է ռուսական սահմանապահների դուրս բերումը։ Սա Նիկոլ Փաշինյանի նշված տղրահարճակ Սոտ Խոզնավարգիցն է, որտեղ իբր պետք է կառուցվեր անվտանգության նոր համակարգ։ Խծաբերդի, Փարոխի և Վերձորի միջանցքի օրինակներով բազմիցս փորձել ենք հայ հանրությանը հասցնել հայկական հողի օտարման ռուս-թուրքական մեխանիզմը, նշելով նաև, որ Վերձորից հետո այն կիրառվելու է նաև Հայաստանի Հանրապետության այլ շրջաններում։ Հայ հանրությանը փորձում ենք հասցնել նաև, որ ռուսական կոնտինգենտը օկուպացիոն զորք է, որի խնդիրը ոչ թե հայերի անվտանգության ապահովումն է, այլ Ռուսաստանի Դաշնության Կովկասից նահանջի ապահովումը Հայաստանի թուրքերին հանձնելով։ Այնինչ կատարվում է այս օրերին, դրա վկայությունն է, նաև Ռուսաստանի Դաշնության հապկապանդական արձագանք Հայաստանի դեմ ագրեսիային։ Գնացեք սահմանազատում արեք։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը շարունակում է դիմել Ռուսաստանի Դաշնության հապկին։ Ռուսանպաստ ագենտուրան և խաժամուժը իրենց հերթին շարունակում են պնդել, որ իշխանությունը լավ չի դիմել։ Բազմիցս նշել ենք նաև, որ պետք է հրատապ կարգով դրվի ռուսական 102-րդ բազան դուրս բերելու խնդիրը։ Տարիներ շարունակ բազան կատարում էր Մոսկվայի դրածո ռեժիմների անվտանգության խնդիրը։ Ներկայումս կատարում է իր կողմից ԱԿՆ-ի ռուս-թուրքական հետախուզական կենտրոնի դերը, մյուս կողմից ընդլայնելով Սյունիքի Ստավուշ կատարում է հայկական հողերը Թուրքերին հանձնելու առաքելությունը։ Բազայի դուրս բերումը Հայաստանից հրատապ է, այլապես վտանգված են Գյումրին և Մեծամորը։ Թուրքերը տարիների վեր բարձրացնում են Մեծամորի ատոմակայանի խնդիրը, ինչը պատահական չէ։ Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիայի հետ կարող է խաղարկել ատոմակայանի շուրջ չեզոք գոտու ձևավորման մեխանիզմը, ինչպես Ռուսաստանն է փորձում անել Սապորոժիում Էրդողանի միջնորդությամբ, այդպիսով վերահսկողություն հաստատելով Հայաստանի գլխավոր մայրուղիներից մեկի վրա։ Գյումրիի բազան կատարել է նույն դերը, ինչ ռուսական մյուս հենակետերը Սյունիքում, Գեղարքունիքում և Արցախում։